եռագույն դրոշներին նայելը։ Հիմա բոլոր կուսակցությունները, բոլոր կազմակերպությունները պետք է իջեցնեն իրենց դրոշները և բարձացնեն միայն մեկ դրոշ։ Հայաստանի Հանրապետության դրոշը բոլոր թշնամի կարող են լինել, բոլորն առանց բացառության, եթե այս սրբությունից բացի շահ դրոշ մտածողություն կպահեն իրենց գլխից վերև, պահը հրամայական է, առաջնորդվում ենք այս դրոշով և այս դրոշով այս մարդուն, որ այս դրոշը հայկական բարձունքներից և շուշիից տարավ գերեզման, այդ գերեզմանների վրա ծածանվող սրբություն դարձած այդ դրոշը, մենք այդ գերեզմաններից պետք է նորից վերցնենք ու նորից գնանք հայկական բարձունքներ, կեցը Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի հայրենակիցներ, ես այսօրվա մեր հանրահավաքը համարում եմ ավարտված։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ձեզ ներկայության, այս անսպառ էներգիայի, այս անակնկալի համար։ Ես վստահ եմ, որ մեզանից յուրաքանչյուրը այստեղ գալուց մտածում էր, որ կարող է ինձ հետ անհատական հանդիպման է գալիս։ Ես մտածում էի, որ կարող է նաև մենակ գնամ այդ հանրահավաքին։ Մարդը վիճակագրություն չէ, մարդը բարձրագույն արժեք է։ Այսօր այստեղ գտնվող յուրաքանչյուր մարդ ամենաթանկ հարստությունն է ինձ համար։ Այդ հարստության վստահությունը, այդ հարստության այսօր այստեղ լինելը, մարդիկ են եկել տարբեր շրջաններից, տարբեր քաղաքներից, նույնիսկ տեղյակ եմ, ինձ գրել են, որ մարդիկ են եղել, որ նույնիսկ տարբեր երկրներից, տարբեր քաղաքներից են եկել այստեղ, կամ պլանավորում են գալ մեր հաջորդ գործողություններին, բայց դες հենց այնպես ես տնից դուրս չեմ բերի։ Մեր հաջորդ հանդիպումը պետք է լինի միայն ազգային ժողովի Բաքում վարչապետի ընտրության ժամանակ։ Սա պետք է լինի մեր հաջորդ հանդիպման օրը։ Եվ ես հրավիրում եմ ձեզ այդ հանդիպմանը, որի օրը կհայտարարվի լրացուցիչ։ Եվ ես վստահ եմ, որ այդ օրը շրջափակվելու է ազգային ժողովն ամբողջությամբ, ես ժողովրդի ճնշման ներքո մեկ օր շուտ մենք այս թշնամուն, որը ունի ընդամենը մեկ անուն, այս թշնամուն վռնդելու ենք իշխանությունից։ Հայաստանը չի կարող ղեկավարել հայ ժողովրդին խափած, հայ ժողովրդի խաղաղությունը պատերազմի վերածած, պատերազմը ոչ թե հաղթանակի, այլ պարտության վերածած, պարտությունը կործանման վերածող արարածը։ Այս մահաբեր շղթան ավարտված է և այսօր անկախության հռչակագրի ընդունման այս երանելի օրը մենք ազդարարում ենք կործանումից վերածնունդ։ Շարժվում ենք մեր երկիրը տանելու հաղթանակների, մեր երկիրը տանելու խաղաղության, մեր երկիրը տանելու անվտանգ գոյակցության և տնտեսական զարգացման։
Իսկ այս մեկին մենք ասել ենք եւ ամբողջ կյանքում դաջելու ենք իր կեղտոտ ճակատին հայրենիքի գող